Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Միշտ բուն հաղորդման անցնել է, կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-ի անալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, զանգակը գիտեք, որ նա բաժանորդագրվելու տակը, որ սև կնոպկա կա YouTube-ը նայում եք, սեղմեք կբաժանորդագրվեք, լայք դրեք, որ հաղորդումները բարձրանալու, և կխնդրեմ ձեզ, գրեք ձեր ցանկությունները կամ հարցերը, միայն առանց հայհոյանք, որովհետև հայհոյանքի դեպքում բլոկվում է, և հայատար։ Որովհետև լատինատար, ռուսատար գրելուց բան չեմ հասկանում։ Եթե ով ասում եմ հեռախոսը չունի, հայերեն, այբուբեն, խնդրում եմ Google Play-ից քաշեք։ Կարող եք կիսվել նաև ձեր բարեկամների, ձեր ընկերների, բարձր դասանի երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը չի ներկայացնում ոչ մի քաղաքական ուժի պատվեր և միջազգային որևէ այլ ուժի պատվեր։ Ես հայազգի ներկայացուցիչ։ Եվ կխնդրեմ հարգելիներս ուշադիր լսեք, հա, ես ունենում եմ շատ վրիպումներ, ես էլ եմ մարդ, շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր տակը գրում են ին վրիպածը, ուշադիր են լսում, ես դրանից չեմ նեղվում, ապրեք։ Եվ կխնդրեմ ավելի ակտիվ լինել գրելու կամ մնացած հարցերի համար, որովհետև ինչքան շատ մարդիկ արտահայտվում են, այդքան ավելի իմ համար հետաքրքիր է, հարց են տալիս եւ այլն։ Հիմա հերթով ասեմ։ Նախ այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել մի քանի բան Հայաստանից։ Առաջինը Հայաստանից ուզում եմ ներկայացնել Պաշտպանության նախարարությունը, որ օրը քանի անգամ հերքում է, թե հայերը չեն խփել Նախիջևանին, չեն խփել Ադրբեջանին, չեն խփել այստեղ։ Փաստորեն մեր Պաշտպանության նախարարությունը ՊՆ-ը չպետք է կոչվի, պետք է կոչվի ՀՆ, հերքելու նախարարություն։ Ուրեմն Ադրբեջանը ինչ ասես, ասում է, «Ես եմ գրավել Պուտինի հետ լպստվում ա բան», ասում են կրակել են, սրանք ոչ մի բան չեն անում։ Ինչը Հայաստանի պաշտպանության նախարարության մոտ լավ է ստացվում, դա մենակ հերքելն է։ Հերքեն ձեզ ամբողջ ժողովրդով։ Անցնենք մյուս հարցին։ Հայաստանում ջեհուդական էս լակոտ լուկոտները որ կան, որ եկել են Հայաստանում, դու ասա, իբր հայկական ազգանուններով, Հակոբյան, այսինչ ռուսախոս բլոգերներ, շաշաչկերով եւ այլն եկել են Հայաստանը, ամեն ինչը ցույց են տալիս։ Այդ մարդկանց հանդեպ պիտի գործի խիստ սահմանափակում։ Դե Հայաստանի պետությունը չկա, թուրքապետությունը, այն որ հայերը կան, այդ բոլոր բլոգերները ուրել փախնեն, ռուսախոս իբրը տենց են անվոր Ռուսաստանին, գովեն Հայաստանը։ Պիտի կախվի։ Բացատրեմ ինչի։ Ոնց նայում եմ ես այդ տղեկին, Հայաստան են բերում, խոսում են Եվրոպայի ջուդներին, հայկական ազգանունով, Լապշինին, ով է իրանից Լապշին ընդհանրապես։ Ինչ անես Լապշինի փրեկավ Արցախի համար, մինչև այդ Արցախի դեմ էր խոսում Հայաստանի, հետո եկավ Լուկաշենկոն ասեց իբր Ադրբեջան բռնին, իբր անցավ հայերի կողմ, իբր եկավ Նիկոլի մոտ, իբր Նիկոլը իր հետ չընդունեց, իբր, բայց Լապշինը ոնց որ այն պեգովը լինի, որ Արցախում գնում, որտեղ նկարվում էր, թուրքերը դա խփում էին, ասում են, այս իմաստեղ հայկական զինվորները դիմացն են կռում, ես կանգնացեմ, ես նշանի տակ ազատ եմ, հենց այդ տարածքը վերցնում են։ Մենք որ ես Հակոբյանը, Արությունյանը, Ակոբ, ես ինչ չեմ, այս շաշ ջնդո լակոտ կա։ Ուշադիր եղեք դրան, տեսեք Հայաստանը ամեն ինչը միլիմետրով նկարում է ու ռուսերեն ինֆորմացիան գնում է թուրքին, այսինքն չչարչարվեք։ Չչարչարվեք հայերենից թարգմանեք ռուսերեն, եմ ասում, հասկացեք որտեղ ինչ կա։ Կատեգորիկ արգելեք Հայաստանում բլոգերներին, որ այս սարն են ցույց տալի, այս ջուրը, այս տունը, այս փողոցից մենք հիմա գտնվում ենք այս փողոցում, ստեից այս շենքերի քառապների արանքով դուրս է գալիս սաման։ Այստեղից 2 կիլոմետր հետո Ադրբեջանը, այս սամանի, այս ոլորանի, այս թունելը դատարկ է։ Ես էլ այդ տղուն շատ բան չեմ արել, մի քիչ է սկսեց այդպես հաղորդումը, ես այդ տղուն շաշաշկիրով ջուդի լամուկին, ընդհանրապես հայերեն չխոսացող։ Հանելու եմ ու իրան նմաններին հանելու եմ մայրուղի։ Ռուսերի մի թողեք ընդհանրապես գնան տես բաներ նկարեն։ Ռուսերին խոսալը Հայաստանում արգելվեք։ Դուք ձեր մեջ արգելեք, իմ հետ ռուսերը մի գրվեք։ Թշնամու լեզվով թուրքերեն գրեք։ Ռուսը մեզ սպանում է, հենց հիմա գնացել է Պուտին լրբի վզավակ Պեյդիկը, գնացել է բանի Արցախի սպանողների գերեզմանին ծախ կդրել։ Ովքեր որ արցախցիներին սպանել են ու ինչ հայտարարեց, Կեցը Ադրբեջանը ամեն ինչ տեղնա, տեսեք ինչ ասես թուրքերեն։ Խան Քենդիում Ստեփանակերտը էտա Պուտինն ասում, հյուպատոսարան ենք տնելու։ Ու այդքանից հետո Հայաստանում դեռ մարդիկ կան Էդիկ-Պեդիկ, Ղազարյանի հետ եմ, Քոչարյանը Սերժա մնացած Նիկոլա նույնիսկ թիմի հիվանդոտներ, որ իբր Նիկոլի դեմ են, բայց խոսում են
իբր թե Նիկոլի դեմ են, ռուսի դեմ են, բայց ինձ են անում ռուսը գա։ Ռուսը գնացել է, ծաղիկա դնում, հիանում է, հերոսությունն է գովում Ադրբեջանի մարդասպանների, որոնք այս զինվորները Արցախում վերացրել են։ Ելույթը գովասանքով գալիս է, ծաղիկա դնում, մենք միշտ է եւ այլն։ Հայաստանում ռուսի տակ պարկածները, լկտվածները, Ստամբուլի այսօր Կոնստանդինոպոլսի Ստամբուլի փողոցի խայտարակ պատմությանը փողոցների, որ իմանաք, որտեղից է գալիս էս հայ թուրքերի հիվանդությունը, արբամոլությունը կամ տղամարդասիրությունը։ Հերթով հեսա պատմելու են բոլորին։ Ու ես ամբողջը, ես տողեր եմ ասում։ Ես ամբողջ ֆոնի վրա պնեն Հերքում մենք չենք գրակել, մենք չենք տրել, վայ հորս արեն, մենք չենք նայում, արա եկեք, մորթեք մեզ, մենք տեղյակ չենք։ Մի բանա լավ ստացվում, պնեյում, այլասերվացաբար հայազգին սող բերել, ու զգացել եք, թե պնեի, թե նգնեի, այդ ղզիկական աղջկական դեմքով մամլոք արտուղարնեին, որտից են գտնում սպիտակ պուպսիկ ձեռներով, ու գրում են ծառայելը, սուտը մեռնի թե ծառայելը, դրանց դեմքերի նայել ես, պամադ են կսած սիլիկոնային, Այ քեզ բան։ Մեկը մեկից այլա սերված, ասма, բան ա եղը, հերքում ենք վրաս։ Ինչ ես հերքում։ Դու մենակ հերքելու տերն ես, բայց որ Նիկոլ Լրփազավը, որ թուրքերին հայերը գերի են բռնում, նվիրում, տանում, քնցնում, սիֆիլիս կնկա աղջկա ծոցը, մի հատ է տանում պետոյի Ժաննա Անդրեասյանի նախարարի ծոցը, քնցնում ու տանում ա։ Բայց ինչի՞ չեք հերքում։ Ինչի՞ չեք ելում ասում, բայց գերի են վերցրել հայերը։ Բայց այդքան թուրքա եք հանձնում եք։ Ձեռնողները հենց հիմա բողոքում են ձեր ամենահրեշավոր բանի համար։ Այն որ ասում եք դիակները հոտելը չեն եկե տարել, քցիկ այդ աշխատողների վրա։ Բերիկ Տրիկեն Գարիկ Գալիկյանը, հա, դե անփույթություն, անփույթություն է դերի մեջ, հիստերիկական։ Ինչն է անփույթություն, համբալներ։ Մարդիկ ծնողը ասում են առաջ անգամ, թե ծնողներ, ինչի՞ եք հել այսօր նոր ասում։ Ինչի՞ վաղուց չեք ասում, ասում են նույն դիակը 4-ը տեղ կտրտել են, նույն մարդու ձեռը, ոտը, մյուս ձեռը, մյուս ոտը 4 ծնողի տվել են, ասել են տարեք, թաղեք, մենք դրա համար ենք հրաժարվել։ Իսկ իրականում երեխեքին տարենդե փդծրել են։ Այս է այս թուրքա ջուդական պետության հիմքը։ Այս այլասերված բոլշևիկա ջուդա թուրքերի։ Մարդկանց երեխու տեղը կտրած ձեռը տվել են ուրիշի, դեմները կտրտել են արտար թաղի, ինչ ես ուզում, իմի ես կտորն անգեջես։ Ոնց որ բան մսավաճարի խանութ է, երեխա չի տամ։ Մարդը հրաժարվել ասել, ես չգիտեմ, իմ երեխեն ուրա թե չէ, իսկ այն երեխեքին տարան հրազդան, Չարենցավաններ հրազդաներ, ոնց որ հրազդաներ, փչա բան արեցին, փդծրեցին, ինա դու անջատեցին սառաներով, փդի լրիվ բիոլոգիական ամեն ինչը վերացնել տա սինորի չվերականգնի, խապին ասին, մերը վախտին ֆռրացել է այդ ինֆորմացիան ցրին, ինձ էլ ասին, ես էլ ապշած ասեցի։ Դե մարդ էս հավատում ես, ասում ես, մերը վախտին ֆռրացել է, երեխեն դենկայով իրանցը չի եղա, չեն վերցրել։ Մերը ձեն չի անել, որ ամոթ չլինի, հենել ասել է այդ իմ երեխեն չի։ Վտեսնում եք ինչերի առաջ եք կանգնում։ Հրեշավորություն։ Երեխուտ պահում, մեծացնում, տանջանքով, լացով, կոցով, հիվանդությամբ, ծանր կյանքի գնով, գիշեր ցերեկ տարբեր երկրներ աշխատելով փողը դնում ես ոսկ երեխա, այդում հայրենիքա պանվոր ես, այլասերվածները, ես յուբկա հակացների ամբողջ վերնախավը 34 տարվա, իրենք իրենց թմերով, ընտանիքներով, բարեկամներով նույնն են, կապ չունի, իրենց հարող օլիգարխներով, բոլորը նույն գունագեղն են, որ իրենք փախնեն, պախկվեն, դյոսալ երեխեքին ոսկի տանեն, սպանեն, հետո բերեն, Այդ էլ է մի հատ ձեռ բանը, կանֆետա, կտրտում ասում է, ես չես։ Բա ոնց չի ջղայնանաս, դրանց ոնց բան չասես, հետո էլ տակնդեր խփնված են ես, տունը նստած են, սովետական նոմենկլատուրային կրաստի Մոսկվա գցած վրեքը, գազարգույն կարմին խուճուշ մազերով ներկած փիրուզի հաս ցեփերով տոտաները կամ յանտարի, պարոն Թադևոսյան, ես հռոր տարավա մանգավարժ եմ, Թույլ չեմ տա 9-րդ 10-րդ դասանի երեխան քեզ լսի, այս ինչեր եք ասում։ Այդ 9-րդ 10-րդ դասանի երեխան ինձից չի լսում, TikTok մտի, տատի ջան։ Մի հատ Արտաշիրին վի մեռելի հոտ այդ կրաստի Մոսկվայի եւ մնացած հոտերը, պապի ջան, վրիցդ գալիֆե շալվարի հոտը հանի, որթերը արանքից։ Մտի մի հատ TikTok, մտի մի հատ Instagram, տես 9-րդ դասանի 10-ը ի՞նչ է անում։ Նոր ասա, որ այլասերված բառ ասել է վնասակար։ Ինչպես կարելի է ձեզ թույլ տալ լսել, յող լուրջ։ Այդտենց է կարևոր չեք թույլ տվել լսել, ձեր երեխեքը, ձեր դաստիարակած ու հենց ձեր երեխեքն են այդտենց։ Դասախոս կանայք կամ, որոնք փչացնում են ուսանողներին։
ասել եմ ու կրկնում եմ Բրյուսովում տղա ուսանողների թվանշանի համար ու բոլոր տեղերը մանկավարժականում Գեղարվեստա թատերականում տղամարդ եւ այլը ես որ այդքան անուններով ասում եմ բուկետ վերանս մի բացեք բուկետ վերանս մի բացեք դուք լավ գիտեք ձեր երեխեքից բա որ ձեր երեխեքին այդքան լավ գիտեք այդ ո՞նց ալ որ ձեր երեխեն մարդա սպանադառնում ձեր երեխեն ինքնասպանալուն պարզվում է 5-7 միլիոն գումարա խաղացել ձեր երեխու ինքնասպանությունից հետո կամ սպանությունից հետո պարզվում է վեննեքը դեղա տոննով Դուք մեղավոր չեք։ Աշխարը մեղավոր է, հարևանը մեղավոր է, ծախողը մեղավոր է, դուք չեք։ Դուք երես եք տալիս բոլորիդ տան 99%-ի տան դաստիարակությունը ես տեսել եմ կողքից։ Տղեն փողոցը կռիվ անում, փոխանակ գնա տղու թևը քաշի ցնցամ։ Տղա ջան, այն չինն էս չխփիր որ չելնի, թո մեռնի տերեմ։ 12 տարեկան երեխա։ Եվ որ 12 տարեկան երեխուն այլասերված հերը ասում է թող մերնի տերեմ։ Այդ երեխան սպանում է թույն նստում է բերդ։ Իրա կարճխելքով լավություն անում։ Ինքն էլ Թուրքիայից ապրանք բերող է, այդում Թուրքի տակը լմլմ ծնում, կնգա շորհակնում մտնում 12 եվրոյով հասարակացնում, հեսա սա ասելու եմ փողոցներով, հասցեներով լրագրողական հետաքննություն ասա։ Որ բոլորը իմանանք ոչ միայն կանաչ են գնում, սկանայք են գնում զբաղվելու մարդամարժությամբ, այլև շատ տղամարդիկ այդ թվում օտար երկրյա։ Համբալներ, երկիրը ես ինչի եք վերածը։ Հերքեց, ի՞նչ է հերքիր։ Հերքեմ, հերքեմ, ես չեմ խփել, ես չեմ արել։ Հողերը տալիս ես Հերքում ես։ Տեսակ որ ասում եի, մաքսիմումը բաղանիսում 10 հեկտար հող պետք է տան։ 900 հեկտար պետք է տան։ 900 հեկտար, 1%-ն են տվել։ 10 հեկտար ասին առաջ են գնացել։ Ինչն եք առաջ գնացել։ Ինչն եք առաջ գնացել։ 10 հեկտար, հա։ 100,000 քառակուսի մետր տեղ։ 10 հեկտար առաջ են գնացել։ 12,500 քառակուսի կիլոմետր մարմնավաճառ 4 ղեկավարների իրանց մարմնավաճառ երեխեքով, թորներով, աղջիկներով, թմերով, բարեկամներով, ով դերել է իշխանությունից քաշել է պետ պաշտոնյաներով, օլիգարխներով, ստի գողականներով, փնտիներով, նվիրին հայազգի արյան հետ, երկու պատերազմի 40,000 արյան հետ նվիրին, գերիներով 10 հեկտար հետ ենք բերել։ Այն մարդիկ, ով որ լպստում էին Լևոնի Վանոյի տակը, շատ պլավն է մտան Քոչանի տակը, Սերժի տակը, հիմա էլ Նիկոլի տակը։ Հետո էլ ասում են, բան են, իրար դեմ են, չէ, ախպեր, տենց բան չկա։ Իրար դեմ են, թշնամի են, բա որ թշնամի են, բա որ թշնամի են, ո՞նց է կարում բգո այլասերվածը սատանեն համախմբի իբր թե Նիկոլի դեմ և Քոչարյանի հետ է։ Եվ Դաշնակի հետա, չէ՞, թմի մեջ են, բացա։ Եվ Սերժնա հետը, եւ Նիկոլականներն են հետը, եւ ոչ ու բարով կործանված Բևերը։ Հələ դրան էլ կանրադառնա։ Բևեր։ Ո համախմբված այլասերվացական միություն։ Ինձ էլ ասում են ապացույցներ այդ կանոն։ Նա՞ս մեռը հաղորդումներով ապացույցներ դրել։ Հիմա կար երկրորդ դասանի ապացույց։ Իվր Սերժի դեմ ինքնահռչակներ, սամազվանեսներ, տղեկին տարակ բերդ կողիկ, սաստան ծռերը վերցրիք ձեր վրա, արտախորտանական ուժ, սաստան ծռեր, Բևեր, վերջում ի՞նչ եք դառնալու։ Մարնավաճառ փախտի, չէ՞, տենց է կլնելու։ Ուրեմն տեսեք, Քոչանի վաղտի իշխանության ոչ մեծին չկլնգիք, Պապյան սիրուն փողը տարար, Կանադա Կայֆերի մեջ, ես իմանուշ Հայաստանի Կայֆեր էի կանում բոլորդ։ Այն մեկը Սորոսի հետ, այն մեկը Դաշնակով, Բրթին Քոչոն Սերժով, Քոչ Սերժով, Լևոնով, Դաշնակով, Բրթին Ժիրոբերին։ Այն մեկը Սորոսի Չուկաս Մուկաս փող էի կառնում, այն մեկը բանակից գրփում էի։ Եկաք հասակ 16 թիվ, 16 թիվ։ Մարդկանց տարակ փուրը տվիք, դուք եղաք լավամարդ, ԿԳԲ-ի հետ համագործակցելով մանրամասն պատմել եմ Ժիրո, Պապյան, Որորը, Ուրդից, քանի օկով ուրեք գնացել, թոմյատ հերքումը լի չկա։ Թաղենք էդի։ Եկաք 18 թվին
Իշխանության մեջ Հայկ Մարտիրոսյան մտի տեղակալ, եկավ իբր ձեզ, հետո գնաց Նիկոլի, Ժիրոյի խոսքը դրեք, վիդեոով կա։ Նիկոլ Փաշինյանի դեմ էին ուզում վատ ուժերը, բայց մենք Նիկոլի հետ ենք, քանի որ ինքը ամենալավն, ամենաուժեղն է։ Նիկոլին փրկիկ։ Եկա հողերը հանձնին, դերասանություն արի իբր Նիկոլի դեմ էդ։ Էդրտեն, ձեզ ուզեցիք լավ տեղ ու դեղ տնել, միանգամից բացահայտենք, որ լարփազ ավրներ եք։ Մեկը Մասոն, մեկը Տամպլեր, մեկը Սորոս, մեկը Գունագեղ, մեկը Դաշնակ, իմ բոլոր բանը, մեկը Ռուսիշում։ Չէ՞։ Հիմա հարց, որ դուք բոլորին դեմ եք։ Ո՞նց ալում որ դու Սերժի համար երկու հոգի բերդ ես նստացրել Սերժը։ Սերժը երկու հոգի քեզնից բերդ են նստացրել։ Չէ, շատերին են նստացրել, բայց այն նո որ ստորագրեց որ Սերժի ոտները լվամ ջուրը խմեմ, ախպերությամբ հանի կենով որ խփելա։ Բիլյանն ու Պապյանը բերթում են, չէ՞։ Նստացրել եք։ Նստացրել եք, բերթում են։ Դու պետք է դուժի հետ առնվազը գոնե ցմա հակառակորդ լինիր։ Ատենց ես պամ կոկուսակցության մարդկան։ Բայց դու գնացիր Բագրատի հետ անցկով մտար գնացի Սերժես կող կնստար ու եղարքի։ Էլ ոչ մեկ չի արծում, արա բևեր, բա դու ընդդիմություն էիր։ Համ Նիկոլին, համ Սերժին, համ Քոչին։ Էդ ոնց եղա որ Քոչի, Սերժի ու Նիկոլի հետ հիմա մտել ես դիմություն։ Դաշնակ էիր քրֆում, սրան էիր քրֆում, ասում ես Սերժը վատն է, հանցագործ է, էսա Գորմե, Քոչարյանը, Նիկոլը, բա բոլորի հետ էս հիմա ձենը դա չի ելում էլ։ Ամերիկայի հայր Այդ որ փողերը լստում եք այդ Պապյանի հաստավոր ռեդևը, որ սպիտակ շալվարով ծմերման գա։ Այդ որ լստում եք Եղնուկյանի տները, որ կենտրոնում առնի։ Այդ որ լստում եք Ժիրոյի Լալոշ վիճակին, որ մանում են տուն տներ առնի։ Որևէ մեկը չեք ասում, ձեր առած ազգային գործը ո՞րն է։ Գնալ Ամերիկա նկարվել է մի հատ բժշկի հետ։ Գալ Գերմանիա կարևոր հանդիպում ունեն Բեռլինում։ Նայում ես Բեռլին փողոցի վրա միտեղ կանգնած է։ Բոմժնոց են, ոչ կենտրոնական Բեռլին։ Պոտսդամի ճամփի վրա։ Դեսպանատից են, որ Նիկոլը հեծանի վեր քշում ոչ խարաբար, դրա վերևի փողոցն է։ Ով Բեռլին եղելա գիտի, մի հատ նկարը նայած կասի, որ փողոցն է։ Ով որ Բեռլին լավ գիտի, էլի ոչ թե մի անգամ եղել։ Ես Բեռլին այնքան եմ եղել, որ զզվում եմ արդեն Բեռլինից։ Ասեմ ինչի, որովհետև Բեռլինը ռուսները նենց են կործանել։ Թեկուզ են արևմտյան մասը, որ մնաց դեմոկրատանը, կապիտալիստական, այդ մասի վրա էլ ազդե։ Անենց են Բեռլինը կործանել, թող բոլոր Գերմանիա ապրողները ասեն, խայտառակությունա Բեռլինի տրանսպորտը։ Ամեն ինչու։ Բեռլինը ոնց որ ասած մի հատ մեծ, ինչ ասեմ։ Ոնց էս բացատրել, մի հատ մեծ, ոնց որ ախոր լինի բոլոր ազգերից լցած։ Ահա որ վիճակա, մետրոներս դիրար այդ կպատ չեն, քանի որ սովետը սենց կտրել էր, էմ մի մասը կապիտալիստական առանձի մետրոյի ցանցա, սոցիալիստական առանձին, մինչև հիմա չեն է կպցրել, որ ուզում ես մի տեղից մի տեղ գնաս, մետրով հելում ես, ավտոբուսով գնում ես ուրիշտեղ, մտնում ես նորից գետնի տակ, սենց է Բեռլինը, ու ահա որ քնթի, Գերմանիայի ամենաախկատ երկրորդ քաղաքն է, գիտեք, Եթե Հայաստան ու ռուսական, սովետական բաները չի, որ փողը մենակ մայրաքաղաք լցվի, Երևանի կենտրոն հյուսիսային, Բեռլինը համարվում է վերջին, նախավերջի աղքատ քաղաք, ամենավերջինը Բրեմենն է։ Այդ նախավերջի կամ վերջի աղքատ քաղաք ո՞նց է համարվում։ Բրեմենը համարվում է աղքատ քաղաք, որը Հայաստանից 5 անգամ ավելի լավ ապրում, 10 անգամ, որտեղ Բրեմենում աղքատությունը համարում են իր ունեցած գործազրույցների քանակով 13.8%։ Բեռլինում 11% է, Նյուրնբերգը ամենաքիչն է, 2.8-3%, իսկ Նյուրնբերգի Նոշտատը, որը Նոյմարկտը, որը համարվում է ամենահարուստ քաղաքը, ունի ընդամենը 80-ից 100 հոգի գործազուրկ։ Կենը երևի գործազուրկ չեն։ Գերմանացեն նստած օլիգարխի պես ասում են 5000-ից պակաս տակ չեմ գնա, ամոթ 5000 եվրոից պակաս, ազնվությամբ։ Ես այդ ամբողջ վիճակագրությունը միշտ հանում նայում եմ։ Այդ երկիրը տենց պետք է լինի, որ փոքր քաղաքը ավելի զարգացած լինի, քան մեծը։ Գերմանիան աշխարհի 4-րդ տարին առաջի տեղն է բռնում, որ փոքր քաղաքի ու մեծ քաղաքի աշխատավարձերը բիզնեսի թիվը նույնն է բռնում։ Այսինքն կապչունի դու սրճան ունես փոքր քաղաքում թե մեծ քաղաքում։ Մեծ քաղաքում 10-ած սրճան կա, կողքը տելի կոնկուրենցիա, դու համարյա նույն փողն ես առնում, նույնն է գյուղում, նույնն է քաղաքում։ Գյուղի ուսուցիչն էլ աստանում 3800 եվրո փող, քաղաքինն էլ աստանում 3800 եվրո փող։ Այս սենց է ձևը։ Դրա համար է զարգանում է երկիրը հավասար։ Դրա համար ոչ մեկ չի ուզում փոքր քաղաքից վազի մեծ, 1000-ից մեկը, մենակ ջայերները մեկու մեջ։ Հիմնականում բոլոր տեղերը պլյուս մինուս իրարից 5-ից 7%։ Անցնենք այս թեմայից, անցնենք մեր մյուս թեմային այսօրվա, մեր լավագույն ընկերների թեմային, որը վերաբերվում է լապշինին։ Ասեցի լապշինի համար, ժողովուրդ,
ես Լապշինին, որպես հայ Ադրբեջանի դեմ, ինքը շատ մութ խաղաց։ Երեք ինձ հարցել էին Լապշինի մասին, ինչ կասեք, ասաց ինքը շատ մութ է խաղում։ Գալիս է, գնում է, ինչն է գալու, ինչն է ցույց տալու, ում հետ է հանդիպում, ինչ անում։ Ու շատ երեք Լապշինին եւ ոչ մեկը ինֆորմացիա չտակ իրեն ոչ մի։ Ես այդ մարդուն մի պահ սկզբից զզվում էի, որտեղ ինքը հակաեր խոսում։ Հետո եկավ Ադրբեջան իրան դատեցին, մի հակա Ադրբեջան խոսում, բայց մինչև Նիկոլի էս պահերը ու էլի սկսավ չեզոք, ես իմ սենց էլի։ Հասկանում եք, հիմա Հայաստանի դեմ գործում են տարբեր ուղություններով։ Հայեր կան, որոնք խոսում են կեցը հայը ջուդական, թուրքեր կան, որոնք խոսում են կեցը Հայաստանը, այն որ ասաց են դալասեն ուխտի դեմքով թոթոք հաղթանտերը սուտ, որ հայերը, արա տակն չեք սրտիկ դնում կնիկ տեղով, հոդուկ մարմնավաճառ չեք, ով է թուրք 70-80 տարեկան, խորխոտ, անընդհատ խորխը բերյանն է գալիս, այդպես բաներ անում, այդ մարդու տակն չեք սրտիկ ու պաչիկ դնում, այդ կարգին գելեք, դրա տեղը խանութից դատու բարոն գարեք, յոլա գնացեք, ավելի օգուտ կտա, վերջում եք ուտեք, ուրի բուկետ բերյանը սպասի։ Հաջորդ ուզում եմ անդրադառնալ Ալիևին։ Մեր սիրուն համով աղբեր Ալիևին։ Ուրեմն Ալիևին, ես ճակերտավոր ասի, հա, չգրեք ներկասեք գագուն աղբեր ասում։ Ալիևին հիմա գցել են այն վիճակում, որ շատի տեսեք, քաղաքականությունը, եթե ուշադիր վերլուծում եք, մարդ ուղեղ ինչքան է թռնի, ժամանակն է փոխվում, տեխնիկան է փոխվում, մարդու միջոցի մոտեցման ձևն է փոխվում, ասենքն տես, ես առաջ ասում էին ստրուկ, հիմա չեն ասում ստրուկ, հիմա ստրուկի պես կպցնում են գործին, որ դու ցմա ստրուկ բանկի բանալն ես, դու ումես չէ, դու ստրուկ չես, դու ազատ ես, բայց կարաս դու փողը չտաս բանկի, ոչ տուն կունենաս, ոչ մեքենա, ոչ հաց, կարաս դու ասես ես վաղը գործի չեմ գա, օրինակ եմ ասում, 10 օր չեմ գալու, ասում եմ չէ, պարտավոր ես դու գնաս, գլխի ուխտե ցավա, ատանտե ցավա, հա, մի քանի օր, հա, բայց երբ որ չուզենաս ոչ մի տեղը չցավել, էլի չես կարա։ Հոգնած ես, չես կարա ասես։ Այսինքն ստրուկ բարի ձևը տարբեր ժամանակ փոխվում է։ Նույնը էս քաղաքականությունը։ Ուշադրության բոլորիդ հիշեցնում եմ 2016 թվականի ներողություն, 15 թվականի ապրիլի 24-ը։ Պուտինի գալը Հայաստան։ Եկավ, մենք հայերի հետ ենք, Պյոտր ասելա, անում ենք Եղեռնը, մենք Եղեռնը ճանաչում ենք, ով որ հային կպնի, էտի կպնում ար ռուսին, գնաց։ Գնաց, տարին չլրացավ, 11 ամիս հետո Քարորյան պատերազմը սկսեց ապրիլին, ճիշտ է։ Քարորյան պատերազմը սկսեց, Սերժին Կանչին թքին մրին ընդեղ, Սերժը ուլիպես ձենչեր անում, Հայաստանում մարդկանց կտրտել տալի, վառել ընտանիքներով եւ այլն, ընդ այս էս նստած են, բացեք կադրը տեսեք, սենց որ Ալիևին գովում ու թքում է երեսին Նազարբայ, այս էլ թութակիպես։ Մենք հասկացանք, հասկացողները հասկացան, որ Սերժը արդեն թռնելու բան անում, Սարքին էս լկտի բաներին բերեցին, բևեռախառնի սարքեցին, եկավ Սերժը ասեց, ես սխալ, Նիկոլը ճիշտ, Նիկոլն եկավ, Պուտինին դիմավորեց, արա հալլալա մեր Նիկոլը, տղա արա ինքը չգնաց աեռոպորտ, դեմ տվեց իր տեղակալներին, նախարարներին, գնացին դիմավորին, բերեց կողքից ռաֆի մեջ նստացրեց, գազելը քշեց, անցավ էտի, Արցախի պատերազմը սկսավ, Նիկոլին կողին գետնի տակ ու ինչքան կեղտ ու կոյուղի կա Ռուսաստան, Չինաստան, Երկրագունդ եւ այլ մոլորակներ, լցին Բերանը, որ ինչ ասել ասին ու ինքը եկել էր ի նպատակ դրան, ստորագրել տվին, մեջները հելավ, հա, տեսար, Պուտինին գազել նստացրիր, քթիցդ բերե, ցարա գիտես Պուտինին շտղայ արա, ճիշտ է, համեմատություն, այսօր գնացել է Պուտինը, Պուտինին դիմավորել է Ռուսաստանում Ադրբեջանի դեսպան Բյուլբյուլօղնին եւ փող վարչապետը։ Բերել են, հասել են Ալիևին։ Էլի Պուտինին լավ են ընդունել, Նիկոլը ոնց որ ընդունեց, էլի հայտարարեց, որ մենք եղբայր ենք, Ադրբեջան Ռուսաստանը նոր ծրագիր են գծում, ես են անում, են անում, մի խոսքով։ Եվ մի հատ հետաքրքիր բան եղավ, ստորագրեցին իբր նոր հանքերի կամ թեկուզ նոր հանքերի շահագործումը հանձնել ռուսական Լուկոյլ ընկերությանը, շահ դենիզ բանը Լուկոյլին է,
Լուկոյլը ինչ-ինչ է Ալեկ Պերոնա ծնվել է Բաքվում ազգությամբ թաթար, այսենք էտել են կուտ ուտելու, գիտեք որ ձևնա, թաթար ռուբոն, որ Հայաստանի համար լավություն անում, Սամվել Կարապետյանը, որ Հայաստանի համար լավություն անում, բայց ռուսականն է պաշտպանում Ռուստամ էր տերը եւ այլն։ Հա, ուսնես բոլոր ռուսամերները։ Պարզա, չէ՞։ Հիմա այս հետևությունից հետո ասում է, մենք պիտի բացենք հյուպատոսարան Խան Քենդիում, չէ՞։ Պուտինն էլ էր այն ժամանակ, չէ՞, Արցախը դա հայ ազգի, իրենք պիտի որոշեն, տեղի ժողովուրդը ով ասե պիտի որոշի, Նիկոլենք, Սերժ Քոչո բոլորը ասում էին, Արցախը Նիկոլ Հայաստանը եւ վերջ Սերժ Քոչոն ասում է, մեր որոշելը, չէ՞, Արցախի ժողովրդին ասեք ինքնե որոշելա։ Տեսեք հերթով գալիս է։ Բայց ասում ա, որ մենք կարանք հանդիսանանք, տեսեք, խոսի տակատող, տողատակը։ Կարող ենք հանդիսանալ պլատֆորմ Արցախի հարցով, չի ասում ինքը հայ-ադրբեջանական սահմանի, Արցախի հարցով, այսինքն Լեռնային Ղարաբաղի հարցով, Լեռնային է չի ասում, Ղարաբաղի հարցով վերջնական բանակցության փուլ։ Հիմա գնում եմ հետ։ Նայեք։ Ալիևն է որպես արդեն վաղուց Ղազագիրը ստորագրած մարդ, ես ողջունում եմ քեզ։ Բա Ալիև Թուրքաբեյլիովիչ անվնաս ակլոր, ով գալիս է քնիկը տեթում մտնում է ծոց, եթե ես չեմ ասում, Բաքվի բոլոր եթերներով ամեն ինչով էթում է, բոլոր ընդդիմությունը ասում է, Պուտինին է տեսավ թռած Բերյանից մի հատ վենա, մտավ մի հատ վակում արեց, էլ չգիտեր, որ Պուտինը բիծյա է, բոլոր ատամները պլոմբած, մի հատ վակում արեց, պլոմբը քաշեց, պլոմբը մնացել էր Մերի բանի Բերյան։ Հիմի տես, այս բանը, որ գնացել է, սենց ստորագրում ես, ողջունում ես, պատո չէ իր հայտարարամ, արա մինստի խումբով, արա թքեմ դրավրեն, արա, պրծելա գրավել ենք, չէ, Ալիևի խոսնա, մենք գրավել ենք, չէ, Նիկոլն էլ ճանաչելա, դուք ով եք, այ մեռած մինստի խումբը, տենց, չէ, մեռած կառույց, բայց հիմա Պուտինը ասում է, դու ասում ես խնդիր չկա, ինչի՞ է Պուտինը հիշեցնում Ղարաբաղը, Էլի շնոր առևտրի կարծիք կա Ստալիևի հետ։ Բնականաբար մենք գիտենք։ Զենք, զորք ուղարկել Ռուսաստան։ Զենք եւ զորք ուղարկել Ռուսաստան։ Սա ամենաուժեղ պահն է, որ հիմա ասեցի։ Ասենք նաեւ մեր հաջորդ հարևանին, մեր բազմահրաշալի հարևան Թուրքիային, որի ապրանքները գովում են բոլոր այլասերված եւ սեռն ու ընտանիքը կորցրած փողով իրանց երեխուն ծախող հայերեն խոսացող մասսան, ովքեր գնում Թուրքիա գալիս են կամ բաներում, տոնավաճառներում թուրքական են ծախում, ինձ իհարկե թուրքականա, տղա ջան, դու չգիտես ինչ բարձր որակա, այ տատի ջան, այ գիպսակարդոնը իրեսից թանի, ասեմ թուրքական ինչա, եկել ես 100 տարվա բրենդային հակոստի ապրանքագետ մարդու միջազգային կարգի տարբեր երկրներում աշխատած, բացատրում ես թուրքականը լավնա թե չէ, ու ինձ էլ հենց մի բան համոզում ես, թե արդ թուրքականն է լավը, կրոնը կորցրած, ահա Արցախում հազարավոր մարդիկ են սպանում, կապա այտենց ասեցի, ասենց ապշել է, ասում զարմանալի բան է, հələ չի էլ հասկացել, որ ես իրան կպնում եմ, ասում եմ դու սենց չի կարի, սենց ախր թուրք, վերջում սենց ասա զարմանալի բան է, ես իրան ապրանք եմ գովում ծախեմ, ինքն ինձ ասում է դու Թուրքիա ապրանք եւ այլն, այսինքն այս մարդիկ ֆիզիկական ոչնչացման ենթակա են, Կոմիտաս, Երևան Սիթի այդ շորերի բաժին է, տղամարդկանց բաժին են, որ բան են ծախում, զապինկաներ բան, փաստորեն այս մարդիկ արդեն վառելու ենթակա են, դու իրան ազգային ես բացատրում թուրքական ապրանք գովելուց, ինքը իրա լամինատի ուղեղն առաջ քշում, նա զարմանալ է, ես իրան գովում եմ զեղճմանում, ասում է հայասկ, թողնենք սրա, հիմա ես Թուրքիան փողի կուրսը, տեսեք, բռնի պահվածի համդեպ փողի կուրսը իրականում շատ ավելի բարձր է ինֆլյացիա, որը բացահայտել են ես որասի լրագրողական հետաքննություն արել, Կոնստանդինոպոլիս քաղաքում, որը թուրքերն ու ռուսները սիրալի եւ շատ այլասերված հայեր անվանում են Ստամբուլ, որը կարճ ձևնա թուրքերը ամեն ինչը մի տար երկու տար հանում են, փոխում են, չէ, սկսել են հիմա Գորիսին ասել Գորուս, վայ Գորուս է ձեր ընտանիքը, Կոնստանդինոպոլ, Ինստամբուլ եւ Իստամբուլ, վերջ, այդ է անունը, ուրեմն փողոցներում ամենակենտրոնական Թաքսիմ հրապարակը եւ նրան հարակից Էստեղլալ փողոցում
Տեսնելով կանգնած տրանսվեստիտ կամ ուղղակի տղեկ, որոնք աղջկա շորերով են մարմնավաճառություն ունենում, հատուկ փող են տալիս տղաներով եւ մտնում են ներս նկարելու։ Կրկնակել փող են տալիս, որպեսզի խոսան, այսինքն մտնեն ներս, որ չվախենան կամ դուրսը խոսեն։ Պարզա պատուանից տակը մեկը դիսկո է միացրել, ոչինչ։ Հա, մտնան խոսան։ Ուրեմն խայտարակություն պատմեցին այդ մասը։ Սա հիշեցնում եմ ձեզ, ինչի եմ սա ես պատմում, որ այդ գովական, դուք չեք եղել Ստամբուլ, եվրոպական քաղաք, թե դուք եվրոպա կյանքում տեսել եք, որ Ստամբուլն է գովում։ Ուրեմն կենտրոնական հրապարակ, տաքսին, էստեղլալ փողոց եւ մնացած փողոցները։ Բոլոր շենքերի մինուս 3 հարկից մինչև վերև ամեն մեկը 8 քառակուսի մետրի վրա, մի հատ լվացվելու տեղ կողքը մի հատ ունիտազ ու մի հատ դուշ վրան, ունիտազի նստած լողաման։ Մի հատ էլ մահճակալ փոքրոտ, ոչ թե երկու տեղանի, 1.5 եւ լույսը հանցրած վառած, մի հատ ինչ-որ ապուշ կարմիր լամպուշկա են դնում, իբր որ ռոմանտիկա։ Ովքեր են այս տղաները։ Այս տղաները այն թուրքերն են, որոնք $12 մեկ ծառայությունը մատուցում են, ու որոնք ասում են, որ մեր երկրում աղքատությունը դարես կուրսինգներից հետո մասսայաբար մենք չենք կարողանում ապրել, մասսայաբար գնում ենք այդտեղ ու հարցում ասում են, ինչքան մարդ կա այստեղ, ասում են շատ, ասում են ինչքան շատ, ասում են չեմ կարող ասել, թաղամասն ա, կողքի թաղամասն ա, մի քանի հազար են, թե 10-15 հազար են, ասում ա իսկ քանի հոգի են գալիս ուրա, ասում են 30-40 հոգի, այ քեզ բա մի հոգում ու նայում ա, նկարում ա այս լրագրող, նկարում ա թաքում մտին անկյունից, ուրեմն ժողովուրդ այն որ ցույց էր տալիս, ասեցի աղջիկների մոտ, աղջիկների մոտը սրա դիմաց հանգստանում ա, ցենց ոնց որ մետրո մտնեն, գնում գալի ու ինքը դանդաղ ա ցույց տալիս, գնացող եկող բոլորը մտնում են այդտեղ։ Այստեղից հետևություն, եւ խոսացրեցի մի հոգու, որը պատմեց ավելի ահավոր բան։ Տղաների գողանալ եւ սեքս ինդուստրիային վաճառելու ձև։ Արաբեր, ես շատ համոզված եմ, որ շատ հայեր եկան այնտեղ, իրաց թուրքի տեղ դրած ապրում են, կամ մարդիկ կան գնում հիանում են, կամ Հայաստանից գնացած տուրիստ գնում են մի հատ էլ տղա փորձեն, հետո գալիս Հայաստանում իրենք են իրենց փորձել տալիս, բոլորին այդ գործը դնում են Հայաստան։ Չէ՞ որ այտենց է, գնում ընդեղ տելիս, գալիս մի հատ նոր գործ են տնում։ Առաջի մարմնավաճառների ստուդիան գնացին Թուրքիա 90-ականներին, որ բերին արդեն բաց 20 դրել։ Նույնն էլ սա է, տղեկինն է կաշուկա, ես ձեզ ասել եմ, կենտրոնում կա տանդեմը հերթական մաս, տեսել եմ, ընկնավորել եմ, մեջը թե ոստիկան, թե կագեբեշնիկ, թե գողական, թե քյարթու։ Հենց որ թողենք էսի։ Ուրեմն այս մարդը մի հատ տղա պատմում է։ Պատղա է, մի տրանսվեստիտ է, չէ՞, պատմում է, ասում է, մեզ թղթերս վերցրել են, որ բերեն Կոնստանդինոպոլիս աշխատելու Մարոկկոից։ Մա ո՞նց է գետ, եթե ասում է գյուղերից, բանից, ծնող չունենք, ընտանիքը վատ էր ապրում, ասում է 5-6 երեխա ենք, ասին աշխատանք խանութում բեռնակիր, ասում է մենք էլ համաձայնենք, ասեն $1000 փող կտանք, ասում է մենք էլ համաձայնենք, ես այս կպատմեմ ես ինչ ա նշանակում ես $1000-ը, ասում է բերին էստեղ թղթերը վեկալան, ասեն կամ պետք է աշխատես կամ գնա փողոց, ասում է ես իմ ապշատ սոված փողոցը քանի օրով, ասում է տեսա ծեց բան փողոցում հարցակում են, ձեր են առնում, ցույց տվեց, նույնիսկ ցույց տվեց, որ թուրք կանայք են գալիս, որ իրենց մարդիկ մտնում են դրանց հանում ծեցում, խոսքով այլանդակություն, միջանցքները սենց աղբը այնքանա դասավորվեց, ձեր սիրելի գեղեցիկ Ստամբուլը, որ ասում եք եվրոպայա, մեջը առնետներ դուրը բացումա, աղբի կողքը դուրը բացում, դրան բռնաճիշտ բարձր աղբը։ Ուրեմն այս տղեկին սենց հետո այս տղեն տեսնում ա, որ ոչ լեզու, ոչ անձնագիր ունի, ոստիկանը բռնում ա, ասում ա ով ես, ասում ա Մարոկկոից եմ, խափում ա, որտեվ այնքան փախստական կա Աֆղանստան, բան ամեն մեկը միացած երկիր են ասում, որ այդ երկիրը եթե ուղարկեն, չեն ուղարկում, սա գնում ա այդ տիրոջ մոտ, խնդրում ա հաց չունի ուտելու, սոված ոչ մեկ հաց չի տալիս, ընդունվում ա գործ, ուտեց, հետո ինքն ա սկսում իրանը տնել ու ասում ա ես ուրիշ բան չեմ կարանեմ, որտեվ փող ուղարկում են հիմա իմ ընտանիքին, 7 հոգին դեռ սոված է, այսինքն Թուրքիան դա այն պետությունն է, որտեղ ստրկատիրության ենթարկվում են, սեռական ստրկատիրության ոչ միայն աղջիկները, նաև տղաները,
Պարզա ես ինչ եմ բացայտում, ասեն հրեշավոր Սոդոմ Գոմորի պատմությունն է։ Սոդոմ Գոմորի մի քանի տասնյակ հազար տղեկ ու 100 հազարավոր աղջիկներ միայն Ստամբուլում։ Միայն։ Ասում ենք հաջորդին։ Հիշում եք, որ ես շատ վաղուց ասում եի, որ շատ վաղուց ասում եմ 2-3 տարի ասում եի, որ հայրին ասում եմ, ասում եմ, մամաս գնացել այնտեղ հայի տուն երեխայի ապահում, $1000 ասել են փող են տալ, ինքը ղրկում է, մենք էլ ջիպ ենք առ, ես ենք առ, են ենք առ։ Ուրեմն այդ մարդը 20 տարի Թուրքիա ապրում, տարի մի անգամ 20 օրով գալիս է, հա, ու հետ է գնում այնտեղ ապրում, այդ ով է այդ հայ այդ բարի, որ 20 տարի կարում է մերին մեկին 1000 տակամ, ով ով է թվում, ասում եմ, հայ տուն ենք եթում երեխա փայլու, այդքան հարուստ հայրը հենց ձեզ են ուզում։ Դուք հաց չեք ուտում այնտեղ։ 1000-ը տասեն, 1000-ը ղրկում ես տղեդ, որ ստե դառնա 160 կիլո ջիպի մեջ նստի։ Հա։ Հիմա հասկացաք 1000 խոստալու զարմանալի կապը աբանի արաբների եւ մնացածի հետ։ Մտածեք ինքներդ, ինչ է իրենից ներկայացնում Թուրքիա, ինչ հրեշավոր բան կա, ու ում հետ են ուզում գրզո թուրքասերը կամ են Գուգոն, որ փախավ Մոսկվայ, Սուտինյոր Գուգոն, Գուրգեն Արսենյան դեսպանը, Նիկոլը թուրքասեր, Արաբաթը, որին վաղուց օգտագործել են, ձեները բարակացրել են, Նիկոլի, Ռուբեն Ռուբինյանը, որ 3 տարին դե մնացել է, ինչ ուզե հետ արել են դրա համար ձեռը, տարը բանը, սոպրանոյով է խոսում։ Այդ դրա համար այս այլասերված երկրի իրավիճակ։ Հիմա հասկացաք ինչ բաներ ներկայացրեց այսօր ձեզ։ Թե Հայաստանի հրեշավորությունը, թե այնտեղի հրեշավորությունը։ Հələ չեմ բրծե, մի հատ կուրսին էլ անցնեմ սիրտս հովանում։ Ուրեմն երեք ես ասացի, որ կուրսկում մի կամուրջը վերացրել են, մնացել է 2 կամուրջ։ Ու ասացի, մինչև 3-ը, եթե 1-ին չխփեն, առավոտը կխփեն։ 3-ը խփեցին, այդ 1-ը վերացավ, առավոտյան էս մյուս կամուրջը վերացավ։ Ինչա կատարվում հիմա։ Այս կամուրջը վերացնելուց հետո 700 քառակուսի կիլոմետր տարածք սահմանի վրա, Սեյն գետից դեպի Ուկրաինան գաս տարածքը հանձնվել սպանին, մնում է 2500 զինվորով, մտավ շրջափակման մեջ։ Զինվորը կարա գետը անցնի ուղղակի, մաքսիմում կարա անցնի, հա, թեորիտիկ կարա մի բան անի լողանալով մի հատ փեդի վրա, եսի մինչ անցնի, բայց 2500 զինվորի զենք, զինամթերք եւ վերջապես ուկրաինացին սենց չի կանգնի, ասում է ապեր, դու լողալով անցի, լավ, դու փրկվի, զենքը թողից, հա, ըտենց անում, չէ, ջերի մեջ առանց զենք դանդաղ լողացող քշող Սեյմ գետը փոքր գետ չի, մարդուն համ գետի մեջ է խփելու, համ ընդեղ, ու ասում է, որ այսօր Ռուսաստանի պրոպագանդիստները բոլոր իր հետ այդ Մարգոն ներառյալ, Սալավեյով եւ մնացած իրար հետ սկսել են թռնել խաղից, թռում են խաղից ասելով, որ մենք ենք մեղավոր, որ ուկրաինացիք եկան, մենք 291 թվից մեր պատմություն չունենք, բան չունենք, իդեալոգիա չունենք։ Ես միշտ ասել եմ, չէ, ցանկացած ազգ պետություն ունի իդեալոգիա, որի վրա կառուցվում այդ պետությունը, ազգային ազգի ժողովրդի իդեալոգիայի վրա լում է, հայերին ի՞նչ է, ինչքան է Նիկոլասի Հայաստան չկա, մենակ Հայաստանի Հանրապետությունը, կնգան այսօր Մողեսի շորեր հակցրել, Մողեսի նման ոչ լոտ, այդ ինչ է գեշա դրա կնիկը, նա այմս իմպոտենտ ես ընկնում, ոչ լոտ կնգան հանեցույցա տալիս, չէ, այսօրվա դրությամբ իդեալոգիա Նիկոլի չի ասում, որ Հայաստան չպետք է Հայաստանի Հանրապետություն։ Ինքը Իրան, Քոչան, Սերժի հետ, Ռուսի հետ, Պուտինի հետ էլ ճղի Թուրքիա չի ասում։ Մերը մեծ հայտնա, մեծ Հայաստան 650-618000 քառակուսի, ասաստալնի 700000, 800000, 618000-ը մինիմում, չէ՞։ Թուրքը ինչա մտածում, բան թուրքական պետություն կլինի, չի լինի, ինքը մտածում է ու աշխատում է այդ ուղությամբ։ Ամերիկան ինչ ասում, համաշխարհային ինչ ասում, անվտանգություն, հավասարություն եւ այլն։ Գերմանիան ինչ ասում, նույնն է ասում տնտեսական հզորություն, Ֆրանսիան ինչա, միշտ առաջատար որպես դեմոկրատ եւ այլն։ Ամեն երկիրը մի ռուսը չունի։ Ինչ է Իրանը, սպանել, ջարդել, փշրել։ Եվ այսօր մի հատ հոյակապ անգլիական ռազմական վելյուծապան, որը նախկինում գեներալ է եւ շատ լավ լուրջ գեներալ, մի հատ հոյակապ բան ասեց։ Ասած երկար ժամանակ մենք ուսումնասիրել ենք Ռուսաստանի գործողությունները բոլոր խորհրդային հանրապետությունների տարածքում։ Եվ մենք հասկացել ենք հիմա եւ ապացուցվում է մի բան, ինչի կատարվեց Կուրսկի գրոհը։ Նրա համար, որտեղ ռուսները կարողանում են միայն դիմացի երկիրը ավերելով հեռահարկերներով, ուշադիր լսեք, ավերելով կենթանի ուժը, բնակավայրերը սպանելով, մարդկանց որ փախցնեն, հետո նոր շատ զորքով գան, իսկ իրենց տարածքում սեփական պատերազմ չեմ կարողանում վարել։
դրա համար է sense վիճակալում խայտարակ ինչի որտեվ իրենց տարածքում առանց են խփում են զորքերին հա տեսեք քանի հատ դեպք կա խփում են իրենց զորքերին բայց որպես մասսական քաղաքների ռմբակոծում չեն անում դրա համար էլ այս պայի դրությամբ իրենք պատերազմը պարտվում են ուրեմն նայեք զուգահեռ ինչպես Ադրբեջանը եւ նրան օգնող Ռուսաստանը որ ներգծագրեց ծրագիրը Թուրքիան Իսրայելը Պակիստանը տերորիստները հաղթեցին հայերին, այնել հայերը չէին տալի։ Այդ 3500 քառակուսին է որ հայերը նահանջել էին, այդ էլես դավաճանությամբ հետ եկեք, Արծրու, Նիկոլ, Սերժ, Քոչարյան, Վիտո, Սյամո, Արեգ եւ մնացած այլասերվասների գործն էր։ Այսինքն, իրենք մասսական Արցախի բոլոր բնակավարերին կրակեին թափում, սպանում, վերացնում։ Նույն քաղաքականությունը Ոստվա մենք կոտրեցինք ռուսական տիպը։ Հիմա ռուսները գնալու են ավելի սխալ տարբերակի։ Որը թույլ է տալիս։ Հիմա Մարգո, բան, բոլորը ուզում են թռնել, սկսել են քննադատել, թե էսենց չլինի, էսենց չլինի։ Բյուրբյուլօղլուն հրաժարվել է արդեն, հրաժարվում է, վերջ ճասմա դեսպանությունից հրաժարվում է։ Ինչ է հրաժարվում Ադրբեջանի դեսպան լինելուց։ 18 տարի եղել է զարմանալիորեն Ալիևի առաջուրից ինքնավար։ Գիտեք, ինքը կմնա Մոսկվա, կամ եթե գա Ադրբեջան շուտ կթռնի միտեղ, որպեսզի քանի մաքուր է ինքը թռնի, որ Ադրբեջանի այդ հաղթանակած ճակերտավոր պատերազմի մեծն Ալիևի կրախը, որ եկել է արդեն, չէ՞ որ ինքը Ռուսաստան մարուսների շունն է, Ալիևն էլ է շունը, բայց ավելի մոտիկա, չէ՞, ծմա եղել է Ռուսաստանում։ Այդ գործողություններին ինքը ներկա չլինի։ Ինքը հիմա կհելնի, Ադրբեջանի գլխին կսարկվի իք ժամանակ, հետո կլինի մի ամիս, երկու ամիս, թե 5 ամիս։ Չկամ ախպեր, ես հրաժարվում եմ, ծեմ արդեն։ Հասկանում եք, ամեն ինչ ունի sense analysis-ը, պիտի այնպես արվի վերլուծականը, որ բոլոր խոսքերն ու տողերը տեսնվի։ Մանուկը, մանուկից է կախված մեծ բանը։ Քրեական գործի մեջ էլ մանուկից է բացահայտվում մեծ հանցագործությունը։ Եթե ամեն ինչ sense գնում է հավասար, ուղիղ ողորկ, ուրեմն այդտեղ կասկածանք, ուրեմն կազմակերպված է, պատրաստված է։ Հիմա ասենք մեկ մի հատ այդ բան շարունակեմ կարճ ռուսական ռոպագանդայի համար, որը նույնպես օգտագործում են Ադրբեջան նմանություն։ Ուրեմն ցույց են տալիս, թե վայ, Դոնեցկում սուպերմարկետին խփին ուկրաինացի, այնտեղ գոռում են, մեռել են հազարներով, գոռում են, լսեք ճիչերը, ոչ ցենկա ոչ է։ Ես հենց նոր կրակի միջից մարդ փրկեցին, դե ցույց է տալիս կրակը 20 մետր բարձրությունն է, ինքը կարճ թև իմ նման հակած մաքուր վերնաշապիկով, ին վերնաշապիկից երևի մաքուր, կարող է մանգանք վրեմ մի հատ կետ լինի, օրինակ եմ ասում, մաքուր պլպլան հակած, մի հատ վրեմ մուր չկա, մի հատ քերզված տեղ չկա, ասում է հենց նոր կրակի միջից քանի հոգի եմ անել, այդ բենզինա խառը ծուխա որ հելում է, հետո բանից պարզվում է 3 օր հետո տպում են, որ մարդ չի մեռը 11 վիրավոր, իսկ հետո որ ուկրաինական հատուկ ծառայությունները սկսեցին գրել ճշգրիտ տարբերակները, կոորդինատները, դարավ ծիծաղելու։ Պարզվում է, սուպերմարկետը իբր Դոնեցկի գտնվում է սահմանի վրա։ Հարց. Ուկրաինական կռվի սահմանից 1 կիլոմետր, կիլոմետր 800 մետր հեռավորության վրա, ով է սուպերմարկետ բացում ու այդքան մարդը միանգամից լցնում մեջը։ Հա՞։ Կիլոմետր 800 մետր, դու պատյաստվում ես այդ իշքան տեղը։ Աչքով կտենաս ով է գնում գալի, եթե օդը մաքուր եղավ։ Լեռնային տարածքում 5-ից 7 կիլոմետր է տեսողությունը։ Կանգնես այս սարի գլխին, այս սարի գլխին կանգնած խոզինվորին ճանաչում ես։ Ձեզ է թվում, թե տեսողություն տա բացվե, չէ, մակրությունը։ Կիլոմետր 800 մետրի վրա կռիվ է գնում։ Ինչով կրակեն կկպնի սուպերմարկետին։ Ինչով։ Սնայպերով էլ խփես սուպերմարկետի մեջ կմտնի։ Դու ո՞նց ես հասկական սուպերմարկետ բան։ Այս սուտ խոսալը, սպանելու եւ այլ քաղաքականությունը հիշեցնենք նույն Նիկոլի կազմակերպած ու Ալիևի կազմակերպած իբր թե Գանձակի օթանավակայանը պայթեցրի։ Ու հետո վերջ չկա, օթանավակայանը կա, սուտ էիք ասում դու։ Մենք ենք ինտերնետ գցել, խափել ենք, Նիկոլը կիսվել։ Այս լեկտությունը ռուսական։ Ես ամեն ինչը մարամասը համեմատումը զուգահեռ եմ տանում, որպեսզի դուք հասկանաք, ինչպիսի լեկտություն են տիրում սրանք։ Ռուսական վերջը գալու է ցարի, իհարկե։ Ռուսաստանում խայտարակության կորցանումը դեռ սա չի սկսած հրեշավոր բաներ արվում։ Ուրեմն այս փախստականներին հենց հիմա արդեն փախստականների թիվը պաշտոնական սարքի 320,000։ Ես ձեզ ասեմ, պաշտոնականը 320,000-ը 3 մարզում, որը պատերազմի մեջ է, 3 միլիոն 800,000 մարդ ապրում։ Ապրեմ, ինչև կռվի։ Ուրեմն տեսեք նաև ինչ եմ ասում։ Այս պայի դրությամբ ուկրաինացիների
գրաված տարածքը 2000 քառակուսի կիլոմետր է։ Այն որ երեք սենց է շշած մեր այ մարդը քարտեզի վրա նայեք 1000 քառակուսին ի՞նչ է 17 միլիոն 75 են։ Այսինքն եթե 15 օրում գրավել են այդքան, հա, 150 օրում կգրավեն 15000, մի 100 տարի պետք է որ Ռուսաստանը գրավեր։ Ձեռը առնում էլի։ 15 օրում 1000, հա, 150 օրում 10000։ Տարին ելում է 20000 քառակուսի։ Կես Հայաստանի չափը 100 տարի նոր ելնելու է 2 միլիոն, այ մեզ մեր ինչին է պետք։ Նույն է դա, բայց այսօր մի անգամից սարքին 2000։ Մեկ օրվա մեջ, դե որ շրջափակվեց գետով արդեն 2000։ Այսպես դինոները բրցնելու է։ Իսկ փոխանեն օկնեն մարդկանց այդ որ ասում են օկնենք։ Մոսկվայում այսօր նայել եմ, ինչպես նաև հաղորդել են բոլոր ալիքները, ես նայել նայեցի այդ ալիքներով, Մոսկվայում տները գները վարձերը առելի բարձացրել։ Որ ասում են մենակ Հայաստան, տականքը ռուսի մեջ տականքը ավելի շատ։ Տները բարձացրել են, մեկ սենյականոց տունը մինիմումը սարքել են 78000 ու աղբանոց։ Աղբանոց, մի սենյակն է փոքր, 22-ը 23 քառակուսի։ Այստեղից հետևություն, սա է ձեր սիրած Ռուսաստանը։ Սրան եք ուզում, մեզ միացնեք, մենք չենք ուզում։ Դուք շատ եք ուզում, Քոչ, Սերժ, Նիկոլ, Լևոն եւ ձեր լեպստված կենթանիների խառնուրդ, բոլորը ռուսախոս ռուսական երկրով հավաքվում եք ու 3 տարի կոմբինացիա եք լինում Ռուսաստան։ Կապ չունի ոտով, մեքենայով, էշով, ինքնաթիռով, կարևորը ռադ եք լինում։ Այսքանով ավարտում եմ այսօրվա հաղորդումը, մաղթում եմ ձեզ լավոր, շնորհակալություն եմ հայտնում եթերը դիտելու համար։ Հիշեք, հայազգը հաղթելու է, բայց հաղթելու է մեզնով, ոչ թե մենք տունը նստելու ենք, ամբողջ օրը ռաբիզ լսենք հաղթի։ Հայազգը մեզնով է հաղթելու, ամեն հայ, եթե փորձի իրազգի համար որևէ բան անի, թեկուզ իրեն հայ պահի, մինիմում բաներ ասեմ, փողոցը կեղտը չկցես, չթույլտաս կցեն, ճիշտ հայերեն խոսես, բարեխիժ լինես, թուրքի երաշխիություն չլսես, չթույլ տաս քեզ խապեն, օգնես դրացինի, մի փոքր, ինչքան կարա, շատ չնչին, հավատացեք, մեր ազգին հասնողած չի լինի։ Ավարտում եմ ամենօրյա մաղթանքով, մահ հայ ազգի թշնամիներին, անկախ նրանից ներքին թե արտաքին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում եւ հաջորդ տարին Պոլսում։ Ամեն։ Հիշեք, ժողովուրդ ջան, վերև Աստված կա։ Բոլոր երկրների, բոլոր ազգերի թարախությունը մեր հանդեպ տեսնում է, ինքը բոլորին արժանին հասնելու է։ Ստացյունս։